Կարող ենք սկսել։ Պարոն Հակոբյան, չնայած դուք ասացիք, որ շողակաթի թեմայով չեք խոսելու, բայց ես ուզում եմ ամեն դեպքում հարցնել, դուք ինչպես եք գնահատում որպես ոլորտի ներկայացուցիչ, նաև դուք այդ ոլորտում հնաբնակներից եք, շատ լավ գիտեք ինչ է կատարվում։ Երբ որ վարչապետ Մայրաթոր հակասությունները սկսվեցին, դրանից հետո հենց այդ ֆոնին իշխանականները քայլեր ձեռնարկեցին, օրենք բերեցին, որ շողակաթին զրկեն հանրային հեռարձակման հնարավորությունից, որը կրթական մշակութային հոգևոր ալիք է։ Սա մեկնաբանվում է որպես վրեժխնդրություն հաշվեհարդար քաղաքական գաղափարական հակառակորդների հետ։ Դուք այս երևույթը ինչպես եք գնահատում։ Ի վերջո իշխանությունը կրթական լրատվամիջոցը մշակել զրկեց հանրային միջոցներով հեռարձակվելուց, ինչը նաև այսպես կարևոր է, պահանջ է, հանրային հեռարձակողի խորհուրդը դրան դեմ էր։ Տեսեք, այդ նախագծի հեղինակը շատ լավ գիտի, որ ոչ միայն ես, նաև մեր հանձնաժողովի անդամները այդքան էլ հաշ չեն այդ որոշման հետ եւ մենք գտնում ենք, որ կարելի է շատ ավելի արդյունավետ, եւ ճիշտ լուծում գտնել։ Սակայն ես մի ուրիշ բան ասեմ։ Տեսեք, մենք շատ ժամանակ մոռանում ենք, որ 2020 թվականի նոր օրենքի համաձայն շողակաթը ոչ թե հոգևոր մշակութային հեռուստա ծրագիր էր, այն կրթական մշակութային։ Դուք էլ շատ ժամանակ չգիտեք, եւ այդ փոփոխությունը, որը շատ կարեւոր է։ Խորհուրդն ասել որ շատ փոքր տոկոս է կազմում, հոգևոր կրոնական հաղորդումներ, այսպես ասենք։ Հոգևոր կրոնական հաղորդումներ կրթական մշակութային ալիքում չպետք է լինեն։ Հասկանում եք, որովհետեւ կրթությունը եւ մշակույթը շատ ժամանակ, կրոնի հետ, կղերական մոտեցումների հետ որևէ կապ չպետք է ունենան, բայց մեր հասարակությունը, մենք բոլորս դրա վրա ուշադրություն չդարձրեցինք, չձևափոխվեց նաև շողակաթ հեռուստաընկերությունը, եւ մենք այդ մասին հարցումներ արել ենք հանրային հեռարձակողի խորհրդին։ Իմ ասածս ինչա, տեսեք, մենք հասարակությունը, մամուլը խառնում այն ինչով դեպքերի մեջ, երբ որ այդ թնջուկը ինչ որ լուծում է ստանում, անկախ նրանից ճիշտ թե սխալ, Ես կարծում եմ, եթե շողակաթը կատարեր իր առաքելությունը եւ իր օրենսդրական պարտավորությունները, մենք սրան չենք հասնի։ Ես կարծում եմ, չի կարելի մի նույնիսկ հոգեվոր կոչվող ալիքում, եւ Աստծո առաքելությունից խոսալ եւ ցույց տալ քաղաքական բովանդակություն։ Սա երկար չէր կարող տևել եւ դա նկատեց նաեւ հեռուստադիտողը։ Մենք կարող ենք սպասել։ Քաղաքական բովանդակությունը շատ էր, ոչ միայն, մենք մշտադիտարկում ենք, ոչ, քաղաքական բովանդակությունը, մի րոպե, վերջացնեմ, Եվ ուզում եմ ասեմ, ես գնահատական չեմ կալում, ասում եմ, որ դա ես միտքս չավարտեցի, դա տեսավ նաեւ հեռուստադիտողը եւ վերջի մոտ 1 տարվա ընթացքում մենք արամ ձեզ վերջի 3-4 տարվա կտրվածքում տամ մեր մշտադիտարկման եւ ռեյտինգների առումով տվյալները, շողակաթի այդ ռեյտինգները կամաց հանգնում են եւ հավասարվել են գրեթե 0-ի։ Մենք խոսում ենք մի հեռարձակողի մասին, որը գրեթե Հայաստանում լսարան ցավոք չուներ, եւ սա պետք է լուծում ստանար։ Եվ ավարտեմ, շատ չեմ ուզում ծավալվեմ, որտեղ դա արդեն օրենք է եւ օրենքի ճիշտ եւ սխալը հանձնաժողովի նախագահան կամ անդամը իրավունք չունի մեկնաբանելու, բայց մենք սկսեցինք անդրադառնալ այս խնդրին, երբ որ գնացքը արդեն գնաց։ Ես կարծում եմ, որ հետաքրքրված, մտահոգված հասարակությունը շատ ավելի շուտ պետք է ուշադրություն դարձնել շողակաթի բովանդակությունը, սրանով ես Դուք նշեցիք, որ ռեյտինգները ընկել խնդիրներ էր, բայց ես ինչի մասին եմ խոսում, դուք կարող եք որպես ոլորտի մասնագետները, նախ հանրային հեռարձակողն արդեն ասել կապ չունի, եթե նույնիսկ մեկնատեսնում դա իմպերատիվ պահանջ է, պիտի լինի կրթական մշակութային իմպերատիվ պահանջ։ Ժամանակ, երբ որ իրան քաղաքական բովանդակություն թեկուզ մեկ օր ցույց տվեցին, ճիշտ չէ իրենց դիտողություն անել, նկատողություն, խորհուրդ տալ, փոխել, բայց հենց այդ հակամարտության ժամանակ եթե դա լինեին լիցենզավորված կազմակերպություններ, մենք այնտեղ դեր ունենք։ Այն հեռարձակողները, որոնք հանրային են, մեր լիազորությունները սահմանափակ են։ Ես դրա համար եմ ասում, բոլոր այդ խնդիրներով
դիվենք հանրային հեռարձակողների խորհուրդ։ Մենք տարբեր ձևով կարանք բան անենք, բայց ձեզ ի՞նչն է հետաքրքրում, հա? Որ քաղաքական ենթատեքստով։ Ձեզ հետաքրքրում է քաղաքական ենթատեքստով, թե շողակաթը իր առաքելությունը կատարում էր եւ լսարան ուներ, թե չէ։ Շատ կարևոր բան է, որովհետեւ եթե շողակաթը ունի այլ նպատակներ եւ խնդիրներ եւ ֆինանսավորվելով եկեղեցական կառույցների կողմից ունեն, հա, ինչ որ տեսլական, նրանք դրա մասին ասվել է, նրանք կարող են շատ հանգիստ շարունակել իրենց գործունեությունը, ստանալ լիցենզիա, եթե նույնիսկ լիցենզիա չստանան, հենց վաղվանից նրանք բոլոր, հա, կաբելային ցանցային օպերատորների փաթեթներում կարող են լինեն, իսկ այսօր ցանցային օպերատորները, հա, լսարանը իրենց կազմում է մոտ Հայաստանի բնակչության մոտ 80%-ը, որևէ բան չի կորչում, կորչում է միայն պետության կողմից ինչ որ չափով ֆինանսավորումը։ Ես նորից եմ կրկնում, ֆինանսավորումը այլ է, բովանդակությունը այլ է։ Մենք պետք է գտնենք մեր համար առաջնությունները։ Մեր համար հանձնաժողովի առաջնությունը դա բովանդակությունն է։ Այն բովանդակությունը, որ պարտավոր է ապահովել հանրային հեռարձակողը, ինձ թվում է չէր ապահովում, բայց նորից եմ կրկնում, մենք այստեղ գործառույթ չունենք, դուք սխալ հասցեատեր եք ընտրել ինձ այսպիսի հարցեր տալով։ Խնդրեմ, արդյոք պետության տրված գումարով շողակաթը չպետք է այդ կրթական մշակութային կոնտենտը պատրաստել, իսկ եկեղեցու տված գումարով այդ եկեղեցական հոգևոր հաղորդումները, կարծեք թե այդպես էր պայմանավորվածությունը։ Տեսեք, որևէ գրավոր պայմանավորություն չկա, որևէ պայմանագիր չկա, հա, ոնց են կիսում, այսինքն ես փողը տալիս եմ, որպեսզի այսպիսի, հա, բովանդակություն լինի, պետությունը փողը տալիս է, որպեսզի այդպիսի բովանդակություն լինի, եւ դա անտրամաբանական է։ Այն կառույցը, հա, շատ խարխուլ ձեզ ասեմ, որովհետեւ այն որոշումը, որ ընդունված են, հանրային հեռարձակողի ֆինանսավորումը տալ նաեւ, հա, ոչ պետության, հա, կառույցներին, դա բերեց այս կոնֆլիկտին։ Մենք դրա ուշադրություն չենք դարձնում, ես այդ մասին խոսացել եմ եւ վեհափառետ մոտ 15 տարի առաջ եւ գտել եմ, որ դա սխալ է, դրա մասին մենք խոսացել ենք եւ ազգային ժողովում, ես դրա մասին խոսացել եմ եւ որպես հանձնաժողովի նախագահ, որ այսպես շարունակվել չի կարելի։ Հանրային հեռարձակողը պետք է լինի հանրային խորհրդի վերահսկողության տակ։ Ինքը չի կարա լինի, դուք պատկերացրեք հիմա մի քանի հանրային հեռարձակող, մեկը չգիտեմ, գնա մի հասարակական կազմակերպությունը, մյուսը գնա, չգիտեմ, ավետարաչական եկեղեցու, չի լինում այդպես, սա ելի եմ ասում, չգիտեմ ինչ կամով էր, հա, ինքը արդյունավետ լուծումը կամ ճիշտ, բայց այս լուծումը պայմանավորված էր այդ շողակաթի ոչ հստակ, հա, օդից կախված իրավաբանական պատկանելիությամբ, սա է։ Օրենքում դա հիմնավորված չէր, իսկ դուք հանրային բովանդակության հետ կապված ինչ նկատառումներ ունեք։ Օրինակ ինչպես եք վերաբերվում, երբ հանրայինը մշտապես հեռարձակում է այդ նույն եկեղեցու կոնտեքստում ասեմ, տեսեք, կաթողիկոս ամանորին եթերից զրկված է, բայց օրինակ հանրայինը հեռարձակում է Նիկոլ Փաշինյանին նվիրված իր թիմին պատարագը, այսպես կարող եմ ասել, որտեղ միայն քաղաքական դեպքերն են հիմնականում գնում, ու դա մայրաթորը սրբապղծություն է համարում, ասում է, որ սրբապղծություն է, քանի որ կարգալույց քահանան չի կարող պատարագ մատուցել, ու հենց մայրաթորի բնութագրած սրբապղծությունը օրինակ, դա եկեղեցական օրենքներով է, հանրային հեռուստաընկերությունը եթեր է հեռարձակում, ինչու է օրինակ մշտապես կարծես թե ծառայում է իշխանության։ Հարգելի եւ սիրելի լրագրողներ, իմ գոլեգաներ, մենք այլ օրակարգ ինձ հարցեր տալու չկա, այս խնդիրը արդեն տևական ժամանակ բոլորին տալիս եք, այստեղ հանրային հեռարձակողի եւ նախագահան կա եւ ռադիոյի տնօրենը, ես նման եմ մի մարդու, որ անհանգստանում է։ Ուրեմն ինձ նկատողություն մի արեք, հա։ Ես ձեզ խորհուրդ եմ տալի ինձ հարցնել այլ բաների մասին, որովհետև այս դաշտը մեր մոտ որ կա, տասնյակ այլ լրջագույն խնդիրներ ունի, որի համար հանձնաժողովը եւ պատասխանողը ինչ որ քայլեր է անում։ Դուք բռնում եք այն, հա, ամենակարևոր ինչ որ օրակարգային հարց եւ փորձում եք միջև վերջ դատանել։ Ես ձեզ ասեցի, հա, այս խնդիրը ինձ այդքան էլ չի հետաքրում։ Մեկ, երկրորդը ես ինձ կոռեկտ մարդ եմ համարում եւ մեկնաբանել այն, ինչ այլ կառույցի, հա, կարգավորման ներքո է, ես չեմ ուզում, իսկապես չեմ ուզում, կա հանրային խորհուրդ, հա, հանրային հեռարձակողի խորհուրդ, նրանք այդ հարցերին պարտավոր են պատասխանել, բայց բացի հանրային հեռարձակողից կան տասնյակ այլ հեռարձակողներ, մարզային, հա, սպորտային, քաղաքային, կա արտաքին խաղացողներ, որոնք բավականին դեստրուկտիվ դեր են այստեղ խաղում, կա բավականին ծանր վիճակ
որում հայտնվել են տեսահոլովակական ծառայություն մատոցեղները, կա արհեստական բանականության հետ խնդիրներ, որոնք մեծագույն սպառնալիք են մեդիա դաշտին։ Որևէ այսպիսի հարց ես չեմ լսում։ Հանրային հեռարձակող եկեղեցի, հանրային հեռարձակող եկեղեցի։ Ես հասկանում եմ, որ, բայց ես չեմ ձեր 1000 ներողություն, ես չեմ սովորացնում, դա ձեր օրակարգն է, բայց նաև դուք օրակարգ ձևավորող եք, չէ՞։ Ոչ միայն օրակարգի հետևից գնացող եք, այլ նաև ձևավորող եք։ Փորձենք այ հասարակություն նաև այլ տեսակի ինֆորմացիա տալ։ Որպեսզի հասարակությունը տեղեկացված լինի։ Ես նոր բան չեմ ասի, որտեղ եկեղեցի շողոտկաթի մասին հարյուրավոր արդեն կարծիքներ են եղել եւ իմ կարծիքը այսպես թե այնպես պիտի նմանվի ինչ որ մի կարծիքին։ Եկեք նոր բաների մասին խոսենք։ Այդ այնուհանդերձ որ դուք հանրայինի լուրերը նայում եք, ով։ Ես չեմ նայում հանրայինի լուրերը։ Ես պարտադիր նայեք, այդ ձեզ է թվում ուրեմն, հա, ուրեմն իպաշտական պարտականությունները սովորեք նարեք, նոր ինձ ասեք, ես ինչ եմ պարտավոր անել։ Ես պարտավոր չեմ նայել։ Ես ընդհանրապես պարտավոր չեմ ոչ մի բան նայել։ Ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում դուք պարտավոր եք։ Լավ է։ Եթե պարտավոր եք, բան չէ։ Ի պաշտոնե որը նայեմ։ Դուք գիտեք քանի հեռարձակողներ ունեք, 83, այսինքն 24 ժամ ես ինչ որ բան։ Ոչ, ես չեմ նայում, դուք ասում եք դուք, ես չեմ նայում։ Մոնիտորինգ արվում է, իհարկե արվում է։ Եվ մենք մոնիտորինգ ենք անում նաև TV5-ը։ Որևէ անգամ դուք լսել եք, մենք ձեր բովանդակության առումով ձեզ նկատողություն անենք։ Մեր մոտ խմբագրական քաղաքականությունը ազատ են իրագործում, չեք հասկանում։ Հասկանում ենք, չէ՞ բոլորս։ Դե բոլորին ազատ եք թողել, որ հիմա Armenia TV-ն սերիալը հրապարակում որ այո, ես չեմ ազատ։ Ինքն իրեն սկսում է ապտակել։ Ինչու է նման բովանդակություն։ Արմենիան խտրականության համար եւ բռնություն ցուցադրելու համար երկու անգամ տուգանվել է, բարեկամներ։ Մենք տեսնում ենք, այսինքն 24 ժամ աշխարհում որևէ մեկը ուչիցի մաչաս ռուսները ասում են Նարեկ ջան, հա։ Մենք դիտարկում ենք ամիսը 5 օր յուրաքանչյուր հեռուստաընկերություն։ Մեր մոտ ամբողջ աշխարհում եւ մեր մոտ ամեն մի լիցենզավորված հեռարձակող մշտադիտարկվում է տարին 2 ամիս։ Դա ամենամեծ քանակն է աշխարհում։ Նույնիսկ Վրաստանում կողքին 1 ամիս է մշտադիտարկվում։ Մնացածը դա հանրության, պետական կառույցների, քաղաքական ուժերի բողոքների հիման վրա է։ Մենք տարվա մեջ նույնիսկ 5 բողոք չենք ստանում։ Ցանկացած խախտում, որը մենք գտնում ենք, մեր մշտադիտարկման արդյունքում է։ Բայց մենք առավոտից երկուն 24 ժամ չեն կարող ամեն ինչը տեսնել, հասկանում եք։ Հասարակությունը անտարբեր է, մամուլը անտարբեր է։ Մենք նույնիսկ դուք մտել եք մեր կայք։ Հա, այնտեղ տեսել եք այն կարմիր բաթանը, հա, կոճակը։ Գրած է, գրեք դիմում բողոք, այսինքն հիմա պետք չի երկարնամա գրել։ Տեսնում եք մի բան եթերում։ Սխմում եք վրան գրած է, որ հերոստան ոչ մեկ ոչինչ բան չի անում, բայց պարոն Նարեկը ասում է ես ինչ եմ պարտավոր անել։ Հանրությունն է պարտավոր հետևել բաների բովանդակությունը, հասկանում եք։ Ես որպես մտնեմ այդ ձեր ասած կարմիր կոճակի դասեղմեն գրեմ, որ հանրային հերոստաընկերությունը Նիկոլ Փաշինյանի Facebook-յան էջից 10 էլի հանրայինը։ Դուք ինչ եք անել։ Հանրայինը կարդացեք օրենքը։ Կարդացեք օրենքը։ Հանրային հեռարձակող խորհուրդը։ Եվ եթե դա խախտում է օրենքը, հասկանում եք, էթիկական նորմերը այլ է, օրենքի խախտումը այլ է, ձեր դժգոհությունը այլ է։ Նույնիսկ անեք, եթե ոչ ամեն ինչն է մեր կողմից, եթե դա առերևույթ օրենքի խախտում է, բարեկամներ, ախր ազատությունը հիմնվում է նաև դրա վրա, որ որոշ բաներ մեզ կարա դուրս չգա, բայց մենք ստիպված ենք դրա հետ համակերպվել եւ ճաշակի, եւ քաղաքական ուղղվածության, հա, եւ տասնյակ բաների լիքը ցածրորակ հաղորդումներ կան, բայց մենք բան չենք, ճաշակի ոստիկանություն չենք, որպեսզի կարողանանք նկատողություն անենք շտկել, չկա այդ բանը, մենք հյուսիսային Կորեայի չենք, բարեկամներ, մենք ճաշակի մասին չենք խոսում, դա որոշում է հեռուստադիտողը, որը այդ հեռուստածրագիրը նայում է կամ ոչ, այլ բան է, որ չենք ստանում բողոքներ, չենք ստանում։ Մենք այդ բանը կարմիր կոճակի գաղափարը որ եղավ, անցյալ տարի նոյեմբերներ մի տարի անցավ։ Մենք ստացել ենք 7 բողոք ընդամենը, որից 5-ը մեզ չէր բանանում, չէր վերաբերվում։ Իսկ մեկը ընդհանրապես խտրականության խնդիր էր, մեկին դուր չէր գալի, որ շատ գերմարդ է, ինչ որ հաղորդում վարում, օրինակի համար, հա։ Մենք այդ բանը քաղաքացիական մշակույթը, որպեսզի դառնանք հանրային հեռարձակողի ընկեր կամ մյուս ալիքների, կարողանանք ուղղորդել իրանց աշխատանքները, մեր տեսակետները ասել, մեր մոտ չկա։
Չկա, հասկանում եք, եւ ամեն ինչը բայց բան մի րոպե մի հատ այլ հարց կա։ Գնեմ, ես հիշում եմ, որ դուք 5-րդ ալիքին, կարծեմ 5-րդ ալիքին դուք անեցիք մի ժամանակ Հայվանքի համար, 3 տարի առաջ, լրատվականին շատ բան է հատկացրել ժամանականը։ Բոլոր մենակ իրանց, չէ, լրատվականին տեսեք, օրենքում բովանդակության իրենք ոչ, նարեկ, ես հիշում եմ, որ մոտ 3 տարի առաջ, երբ որ դուք ինձ այնց ուզում եք հարցազրույց վերցնել, ես խորհուրդ տվեցի մի քանի գիր կարդալ եւ մեր օրենքը։ Ճիշտ եմ, չէ, ճիշտ եմ։ Ուրեմն հարց տալուց ձերը հստակ չէր հարցը, որտեղ դուք սխալ եք մեջբերում օրենքի պահանջը։ Օրենքի պահանջը հստակ ասում է, որ լրատվական հաղորդման մեջ մի թեմային նվիրված ռեպորտաժը իրավունք ունի 25%-ից ավել լինի։ Ինչի է դարված, պարզ է, չէ, որպեսզի մի թեին դա արդեն լրատվական հաղորդում չի լինի, որպեսզի հաղորդման մեջ գոնե 4 թեմա լինի, եթե լրատվական։ Եթե դա խախտվում է, մենք բան ենք անում, վարույթ ենք բացում ընդհանրապես։ Այդ դեպքում օրինակ էլի հարցս հանրային է առնչվելու։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը 40 նույնը հանրայինին, նույնը հարցը թույլ տվեք 40 րոպեանոց ելույթ է ունենում եւ լուրերի թողարկման ընթացքում 1 ժամանոց լուրերի թողարկման ընթացքում 40 րոպեն հատկացվում է դրան։ Դուք արդյոք վարույթ բացում եք։ Իսկ դուք արդյոք բողոքել եք, հա։ Ես ձեզ չեմ հավատում, որ 40 րոպե խոսացել ենք։ Չեմ բանարել, բայց բացել եք։ Մի րոպե բացել եք, որտեղ մենք դա տեսել ենք։ Այս արագում ասում են, որ չենք տեսել, որտեղ չի եղել։ Եթե դուք տեսել եք, ուրեմն սրանց հետո կուղարկեք, հա, կուղարկեք, մենք հավատացում ենք ձեզ, որ մենք, հա, միջոցներ կձեռնարկենք, բայց տարբերությունը մյուս ալիքների եւ հանրային հեռարձակողի մեր արձագանքի Նարեկը գիտի Կիրակոսյան։ Մեր արձագանքի տարբերությունը հանրային հեռարձակողի խախտումների եւ այլ կանալների։ Դե ասեք, խնդրեմ։ Եթե այլ կանալը մենք իրավունք ունենք վարույթ բացենք, բայց ես հիմա բան չեմ, չէ, մեկնաբանող չեմ օրենք։ Իսկ 5 տարիքի դեպքում բողոքեր, տեսեք, դուք եք դիտարկում։ մենք ենք մշտապես բողոք համարյա չկա։ Տեսել ենք, ու մենակ, բայց մենակ 5-րդ ալիքն է, բարեկամներ։ 5-րդ ալիքը եթե դուք համատեք այլ ալիքների մոտ, հա, հետ դուք շատ չեք բան եղել, վարչական վարույթները ձեր վրա վերջի անգամ բացվել է 2 տարի առաջ։ Շատ լավ, ուզում եք ասել հանրայինի համացան, որ հիմա հանրայինի համար, հանրայինը, երբ որ մենք խախտում ենք տեսնում եւ դա օրենքի բացնա, մենք դրա մասին միշտ ասել ենք։ Մենք որևէ վարչական վարույթ իրավունք չունենք բացել, տուգանել իրավունք չունենք, մենք ընդհանրապես մեր տեսած խախտումը նամակով ուղարկում ենք հանրային հեռարձակողի խորհուրդ։ Այլ հեռարձակողների պարագայում մենք իրավունք ունենք, հա, ինչ որ պատիժներ, հա, կիրառել։ Այս պարագայում չունենք, սա է տարբերությունը, այսինքն նույնիսկ մենք եթե տեսնենք, որ վարչապետը իսկապես, հա, 25%-ը խախտել է, 25% խախտել է, ապա մենք ընդհանրեն դրա մասին կարող ենք հանրային հեռարձակողին գրել։ շատ լավ, հասկանալի է։ Բայց միջև մախի չեք ուղարկում։ Ես ինձ թվում է մշտադիտարկում եմ հանձնաժողովը։ Հա, դե դրա համար եմ ասում, բայց ինչ եմ ասում, օրենքը կարդացեք եւ կտեսնեք, որ մենք 24 ժամ մշտադիտարկում աշխարհում տենց բան չկա, նույնիսկ ցերոն այդպիսի բան չի կարող անել, դրա համար մենք 1000 հոգի պարտի նստացնենք, հա, եւ դրանով զբաղվեն։ Օրենքը շատ կարեւոր է իմանալ։ Մենք գործում ենք օրենսդրության սահմաններում։ Մեզ դուր գա, չգա, ինչ շատ բաներ ես ինձ ճաշակով մարդ եմ համարում եւ շատ հերոստանգերությունը բովանդակություն ինձ դուր չի գալիս, հա։ Բայց ես որևէ իրավունք չունեմ, համ միջամտեմ այդ հեռուստաընկերության կամ ռադիոընկերության խմբագրական քաղաքականություն։ Ընդհանուր առմամբ ինչ ունենք վերջի տարիներին։ Վատն էլ էլի տասնյակ անգամ ասել եմ, որևէ անգամ դուք ծանոթացել եք մեր տարեկան հաղորդումների բովանդակությանը։ Կարծում եմ ոչ։ Մենք միշտ գրում ենք այդ խնդիրների մասին։ Այն ինչ օրենսդրության փոփոխությունները արել են մեր հեռուստաընկերությունների հետ, դա ճգնաժամային իրավիճակի է բերել։ Որտեւ երբ որ 20 թվականին հեռուստաընկերությունները լիցենզավորվել են մեր կողմից վերջի անգամ, հա, նրանք տվել են իրենց պայմանները, հա, իրենց առաջարկները կամ իրենց կատարելիք բովանդակությունը եւ հաշվարկել են այն բյուջեն, որի միջոցով նրանք կարող են կատարել իրենց վրա վերցրած պարտավորությունները լիցենզավորված կազմակերպությունների համար շատ են 20% հանրօգուտ հաղորդումներ մեծ մասը պետք է հայերեն թարգմանված լինի նրանք պիտի պաշտպանեն հեղինակային իրավունքը եւ այլն, հա, այն ինչը չեն անում, օրինակ on-line հարթակները տեսահոլովական ծառայության։ Եվ դրանից հետո եւ հաշարկել են, որ կստանան այսքան բյուջե, որով կկարողանան կատարել իրենց պարտականությունները։ Դրանից հետո ազգային ժողովը արգելում է եւ ճիշտ է անում։ Արգելում է շահումով խաղերի գովազդը։ Հետո գազավորված օրինակ բաների ըմպելիքների,
հետո մեկը, հետո մյուսը, հետո երրորդը, հետո հինգերորդը, հետո ասում է, գիտես, դու ամեն ինչը ժեստերի լեզվով պետք է թարգմանես խոցելի խավերի համար։ Այսինքն բովանդակության պատրաստումը թանկանում է, եկամուտները իջնում են։ Այս պարագայում պետությունը ճիշտ որոշումներ ընդունելով, իհարկե շահումով խաղերը չպետք է լինեն, ինչպես ալկոհոլը, ինչպես խմիչքները, նրանք նաև պետք է մտածեին այն, հա, օգնությունը, օժանդակությունը, որը այս վիճակին հեռուստաընկերություններ չէր հասցնել։ Եվ ես ձեզ ասեմ, ընդհանուր հեռուստարադիոընկերության գովազդային եկամուտները վերջին 10 տարվա ընթացքում 2 անգամ կրճատվել են։ Ինֆլյացիան չհասվել։ Դուք պատկերացնում եք, ինչպես են այդ հեռուստաընկերությունները կարողանալու ստեղծել հանրօգուտ կոնտենտ, գնել որակյալ արտադրություն դրսից։ Դա շատ դժվար է։ Սա շատ ավելի մեծ կարևոր խնդիր է, քան թե մանր SS թվեց այս 40 րոպե խոսած, որտեղ ընդհանուր մեդիա դաշտի ճգնաժամ է այսօր գնում։ Տիկնայք եւ պարոնայք։ Բովանդակություն եք համարում։ Օրինակ 5-րդը հետաքրքիր ֆիլմեր է։ Իհարկե, իսկ 10-յակ անգամ ասել եմ եւ ղեկավարությունն էլ գիտի, հա։ Հերստադիտողը նրա ասում։ Լավ գեղարվեստական ֆիլմեր, լավ թարգմանություն եւ դա գնահատվում է։ 5-րդ տարիքում չէր գնահատվում այն ինչը կապված էր օրենքի հետ։ Ելի եմ կրկնում, եթե դա չկա, 2 տարի ասում եմ, որովե մեկը բացի գովասանքից 5-րդ տարիքի մասին բաց չխոսացել, անկախ որովե մեկին դուր կգա բովանդակությունը, թե ոչ։ Հիմա դուք որպես օրինակ հեռուստադիտող Ես հեռուստադիտող չեմ, Նարեկ ջան, ես չեմ նայում հեռուստացույց։ Հեռուստացույց չեք նայում։ Բացարձակ ոչ, չեմ նայում։ Աբսոլյուտ։ Չեմ նայում, ես վաղուց չեմ նայում, ես բուհից չեմ նայում։ Մոսկվայում իմ դասախոսները ինձ սովորացրեցին հեռուստացույց չնայել։ Իհարկե, ես գիտեմ, որ ինձ պաշտոնում չեմ, ազգային ժողովին ասեք։ Կներեք, մի րոպե։ Հա? Ձեր տանն էլ չկա, դե տեսեք հա։ Բայց հեռուստացույց չնալով ես մի քանի անգամ այս հարցին պատասխանել եմ, ես բոլորից ավելի լավ գիտեմ ինչա կատարվում այդ բնակավարում, որտեղ ամեն օր ես ստանում եմ այն տեղեկատվությունը, որ ինձ անհրաժեշտ է իմ պարտականությունները կատարելու համար։ Դուք ամեն դեպքում հեռուստացույց չունեցող հեռուստադիտող։ Այո։ Երբ որ օրինակ հեռուստացույց ունենայիք եւ միացնեիք տեսնենք լրատվական ալիքը հանրային հերարձակում է։ Դա իմ համդրական պարտականությունը չի, չեմ նայել ու Հովանավանքում պատարակը, բայց օրինակ կաթողիկոսի մատուցման պատարակը չի հերարձակվում։ Էլի նույն հարցն եք տալի, որը մեր Ձեր մոտ ինչ հարց է առաջանում։ Իմ հարցերը անձնական, ձեզ չպետք է հետաքրքրի։ Ես այստեղ ելույթ եմ ունենում որպես հանձնաժողովի նախագահ եւ հանձնաժողովը այդպիսի, հա, գործառույթներ չունի։ Դրանից ավելի ինչ ասեմ։ Շնորհակալություն ձեզ, հա։ Վերջի հարցը, որտեղ դուք մնացիք, հա։ Շողակաթով Հա։ քաղաքական բովանդակության Մասին, բայց օրինակներ չնշեցիք, խնդրեմ, 1-2 օրինակ քաղաքական բովանդակություն։ Ձեր մեյլը կտակ, ես ձեզ կուղարկեմ, բարի։ Հա, ես իմ ամեն ինչ չեմ հիշի։ Եվ որպես իմ հիշողությունը, հա։ մի հարցել, վերջերս ազատությունը ուշագրավ հետազոտություն էր ահա։ Պարզվելով, որ Հայաստանում ընտրություններին համապետական ընտրություններին ընդհանրապես շատ ակտիվ հակակարողություն է իրականացվում ընդդեմ իշխանությունների, որպես մասնագետ ինչ խորհուրդ կտաք հայ հանրությանը համացանցից օգտվող ինչպես դիմավորել։ Ես հասկացի, սա լրջագույն խնդիր է, որոշ բաներ բխում է, որտեղ մենք կարգավորում ենք նաև այն հաղորդումները, որոնք վերահերձակում են եւ ունեն, հա, օտար երկրի ծագում, որոնք մեծ մասով, հա, սպառնալիք են Հայաստանի տեղեկատվական անվտանգության համար։ Բայց սա ոչ միայն ռուսական, ինչի ռուսական, հա, նաև մի մասով ռուսական, հա, նաև ախր բանը միայն քաղաքական ազդեցությունները չեն։ Վատ որակի հեռուստասերիալը, վատ որակի, հա, այլ արժեքային համակարգ թելադրող ինքը եւս վտանգ է, բայց մեր կողմից չզգացվող։ Այսինքն այդ հիբրիդային պատերազմների վտանգը ինքը շատ ծավալուն եւ մեծ թեմա է եւ մենք դրանով փորձում ենք զբաղվել, հա։ Գործիքները տասնյակ գործիքներ են։ Օրինակ Եվրոպայում բավականին լուրջ ակտեր են ընդունել, եւ Digital Act-ն է, եւ տարբեր AI-ի մասին ակտն է, որտեղ մենք արհեստական բանականության վտանգների մասին դեռ նույնիսկ պատկերացում չունենք, որտեղ իրենց կողմից արհեստական բանականության գործիքակազմով ստեղծված deepfake, հա, այդ տեսելասողական բովանդակությունը ինքը կարող խանդի ամբողջ երկիրը, որտեղ մեր մոտ դյուրահավատ շատ մեծ մեդիագրագիտություն չունեցող հասարակություն ունենք, հա, որը կարող է հավատալ ամեն մի հիմարությանը, որը կարող է ստեղծվել արհեստական բանականության գործիքակազմի շնորհիվ։ Բայց սա նորից եմ կրկնում, առանձին եւ լրջագույն թեմա է, եւ շողակաթից եւ հանրայինից հետո չեմ կարծում, որ շատերին այստեղ հետաքրքրում է, որտեղ դա բարդ եւ լուրջ թեմա է։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալ